Բարդս իմ սիրելի բարեկամներ, ես էդ Prince of Armenia-ն եւ մենք այսօր կսկսենք խաղալ Battlefield 3 խաղը։ Խաղը սկսելու ենք խաղալ կամպանիայից։ Մի քանի անգամ անցել եմ No Way կամպանիա, օքեյ։ Քանի որ ես մի քանի անգամ անցել եմ եւ այդքան էլ փորձառու խաղացող չեմ, դե մի քանի անգամ որն է, մի երկու անգամ ամենաշատը։ Երրորդ անգամը կիսատ պռատ եմ անցել։ Խաղանք սրեդնի վրա, նորմալի վրա, այդ դժվարությունները, քանի որ սլոժնոյի վրա մի քիչ բարդ կլինի, իստեղ մի շատ կլինի մոնտաժի գործը, դրա համար խաղանք սրեդնի վրա, դե սրեդնի ուգո, ասնենք Սախրանյան են գնա Simple Fidels, այս Let's play-ը շատ կարճ է լինելու, շատ կարճ կլինի, եթե ես 30 րոպեով ամեն մի սերիան նկարեմ, մի 3 սերիա կլինի սաղ իրար հետ, դրա համար ամեն մի սերիան մի 10 րոպե հազիվ, որ մի գոնե 10 սերիա լինի, դա է դիտենք, ասնենք ինչ կլինի, ինչ չի լինի, հետո նոր շարունակենք մեր շուրս։ Ճիշտ է, խաղը ստեղծվել է 2011 թվականին, բայց մինչև հիմա էլ լավն է։ Ստեղ ինչ-որ մեկներ մեզ մոտ փախչում, անունը ճիշտ չգիտեմ, բայց չեմ ասում։ Battlefield 3 վերցնում ենք զենքը ու ունես սա ավտոնով չունի, ուզում ենք բայքը արի ասեմ մանը շատ լավ է, ահա տրապակ ենք վերցնում, մայքը նայն ես կնարը կաց լավն էր ճարակ, այ կսի ես մարդ է դետ բոյկայի ֆիլմը տեսել եք, ուրեմն այդ մարդն էլ ճանաչում եմ ինձ, նույն մարդը չեմ վերցրել, նույն այդ մարդը պատկերը որն է, այդ մարդը տեսնում եմ վերցրել չարագով ծիրից, ով ուզում եմ նյու յորքը պայքից, սա չգիտեմ եղել թե չի եղել պատմության մեջ, Իրանը վայ իրանցիների մեկ է ամերիկացիների պատերազմների մասը, քիչ անհավանական է, դե Իրանը ամերիկայի պատերազմը 4-4 հատամ ասել մի քիչ ծանրեմ, կապիտան եմ պետքալ, չգիտեք, ունը դերը զարյատ կեմ, ուր է սարա, վայ, տեսեք իշկան շատ են ենք, դերը զարյատ կեմ, շատ եմ խանդուշները, ահավոր դերը շատ են, կացել այդ կան դի ադին
դու միայնակ ես, հա, հարց տվեց, հիմա կտեսնենք, արդեն այստեղից ավելի է եթե քարքրանում, թե ոնց է եղել, ինչ է եղել, խաղաց ինչ որ ձեներ են գալիս, հես սկզբը մտածում էի, չու գիտեմ որտեղ, համակարգչից դուրս է այդ ձենը, մարդկային ձայներում, բայց չէ, խաղը մեջ որ այդ ձայները, ուրեմն, իսնենք, այստեղ մենք ենք նստած, այստեղ են մենք ենք, նախորոք ասում եմ, որ իմանակ, այսպես լավ է, հայո, դուք ով եք, դուք ծերույից եք, Паре работ. И когда вы расскажете мне, что происходит? 18 часов назад мне позвонили из нацбезопасности. Сказали, что арестовали одного морпеха, с которым мне надо поговорить. Вот ты тасно ведь джам арачай сам. Это мир, ничего регалер, это там не ираканаться. Мало того, теракт, по его словам, должен случиться сегодня. И вот мы здесь. У вас потрепанный вид. В смысле, выглядите как полное говно. Кто это? Это он. Это Соломон. И вы до сих пор думаете, что он собирается нанести удар в Нью-Йорк? А вы? Потому что он так сказал. Считал я дело. Он же себя прикрывает, не знает того, что нам нужно. Стойте, послушайте меня. Потом хоть закопайте, мне все равно. Вас хоронить не надо. Вы уже мертвы. Он не знает того, что нам нужно. Это наша работа. Да, я попробую. Сейчас вы объясните нам сценарий атаки. Будете сотрудничать, и, может, даже выберетесь из дерьма, в котором сейчас по уши. Вам надо, сержант Блэкберн, лишь объяснить нестыковки, ясно? Когда вы впервые узнали о Соломоне и ССО? 9 месяцев назад. Операция Swordbreaker. Иракский Курдистан. И нам, Сараш, Курдистан, нам, че, Ираном, че, или Курдистан, наш? Քուրդիստանը քուրդերը չեն դրանք, բայց դա նման է Հայաստան, մոտ է Հայաստանին Քուրդիստան, բայց քուրդերը պետություն չունեն, ինձ հետաքրքիր է, դա ինչու են Քուրդիստան անվանում, չնայած պատմությունը այնպես է դասավորվել, որ ամեն ինչ խառնվել է իրար. Курдистан, чиги ты мне, ле-ле-ле-ле. Принял. Эй, кто-нибудь вообще в курсе, что мы тут, блядь, делаем, а? Не будь долбанным нытиком, монстр. Чуть ты ворас имя с электрикалом нырит. Гэш чем и лишь, маки манакан. Эн, захтевны, реви монтаннер. А, ну, мишкан, и шмак. Цацкаться с ними нельзя. Бродяга 1-3, это бродяга главная. Ситуация развивается. Высаживай команду как можно быстрее. Бродяга мекерик. Радиаган, это еде Ишумек, Сасани Вяшин сидят. Радиаган Чарльз Вейни на авиану. Да, пора выбираться. Заманак не тут сказал. Так, двигаем. Айки майн, что ты саран не нем бацфун. Ишке раскутинны. Похоже на вечеринку, мы опоздаем. Где десантная группа? Курдистан. Вот туда, направо. Спасибо. То есть Курдистан, а Урман не манай, чей ФНС мы видим, что это кинацова. Маткович не, они нахаверчины, они вкусы, а ну на пяти моты нам в Риманам, где ноги манам. Маткович, чейф, чейф Еревин, ач тевин стастаганер, мештерин чачина. Урман мейки а ну нас джеранна, мейки. Камбой Монтес. Монтес... Добро пожаловать, господа. Как вы все уже знаете, мы имеем дело с повстанцами ССО из Ирана. Опасными фанатиками. Я настоятельно рекомендую вам помнить, что не жители этой страны ваши враги, а ССО. В 9.30 мы потеряли контакт с отрядом Гадюка. Они проверяли информацию о бомбе, заложенной в районе рынка Спинза. Так себе райончик. Мы подозреваем причастность ССО. Ваша задача — найти морпехов, оказать поддержку и при необходимости вызвать эвакуацию. Вы наши силы быстрого реагирования, господа, и я доверяю вам. Найдем наших морпехов. Займемся этим. Пошли.
Да, инстиву мы сюда скана сидели варикам. Чинг морану важан ортагер вели маликин, лайкинг тенун, инч нор хандипун.